Բարեձեզ հայրենակիցներ, վաղուց չենք խոսել, վաղուց չենք հանդիպի, դրան մի շատ պատճառներ կան, որովհետև ես վերջերս շատ զբաղված էի, և եթե հիշում եք, ես ասացի, որ հարցը այնպես է դրված, որ հիմա ես զբաղված եմ մի շարք աշխատանքներով և ֆիզիկապես ժամանակս չի ներում, դրան գումարենք, եթե հիշում եք, ես ասացի, որ քանի որ դիտորդների քանակը շատ քիչ է, ես ֆիզիկապես չեմ կարողանում YouTube-ից ինչ-որ գումար հայթայթեմ, որ կարողանամ վճարեմ այն մարդկանց, ովքեր այս հարցերով զբաղվում են։ Նախ եւ առաջ ուզում եմ ասեմ, որ ես վաղը մեկնում եմ և պետք լինեմ նահանգներում, Լոս Անջելոսում, և բոլոր այն մարդիկ, ովքեր ուզում են ինձ հետ հանդիպում ունենալ, խնդրում եմ գրել հեռախոսահամարը 818 497 80 52. Զանգահարել կարելի է ժամը 10-ից մինչև ժամը 23-ին։ Ես ասեմ, որ այսօր շաբաթ-կիրակի օրը չեմ աշխատելու այնտեղ, այսօր ցանկալի է հիմիկվանից, ովքեր ուզում են հերթագրվեն, որովհետև ելնելով այն վիճակից, ինչ ես գիտեմ, հերթերի քանակը պետք է լինի շատ, և կարող եմ ստացի, որ չհասցնեք ինչ-որ ձևով հերթագրվել ժամանակը չների։ Երևի այսքան է նախաբան, և ուզում եմ ասեմ, որ այսօր ուզում եմ ձեզ հետ խոսեմ նախև առաջ Իրաքում հայտնաբերված ժամանակին և հետո հնարավորինչապես լրացրած այս թեման, Իրաքում 1920 թվականին հայտնաբերվեց մի շատ հետաքրքիր 16 կիլոմետր հեռավորության վրա մայրաքաղաքից մի կետ, որը ծառայել է այլ մոլորակացիների հետ կապի և այսպես ասենք կապող մի շերտ կամ ուրիշ ձևի, որ ասում են պորտալ, անցումային կետ, որը հայտնաբերվեց, մի մոմենտ մի քիչ աղմուկ եղավ և հետո ամեն ինչ արեց, որպեսզի այս հարցը տրորվի, մոռացվի սերունդների մոտ։ Ինչու՞ն է բանը։ Պարզվեց, որ ուրեմն, եթե հիշում եք, Սուրբ գրքերից խոսում են բանի մասին, որ այնտեղ է գտնվում երկնային դրախտը։ Այդ տարածքը ավելի ուշ ժամանակահատվածում մենք գիտենք, համենայն դեպս այսօրվա պատմության քանակով, որ ամենահին պետություններից մեկը, կարող է ավելի հինը, կա չգիտեմ, հլը որ հայտնաբերված չի, շումերներն են։ Եվ շումերների, ասենք, գիտելիքները աստրոնոմիայի մեջ, մաթեմատիկայի, ճարտարապետության և պրակտիկորեն բոլոր գիտությունների մեջ հասել են այնպիսի վերելքի, որը մինչև օրս ժամանակակից գիտությունը շատ բաներ չի կարողանում հասնել։ Սրա պատճառներից մեկը նա էր, որ մտածում են, որ շումերները կարողանում են ինչ-որ ձևով այդ պորտալներով այլ մոլորակացիներ, ավելի բարձր ցիվիլիզացիայի ներկայացուցիչներ, որ գալիս էին մոլորակ, նրանց իրենց հաղորդում էին ինչ-որ գիտելիքների, աղբյուրների հիմքերը։ Նաև հայտնի է շումերներից, ասենք, մի շարք կան փոքրիկ այն կավի վրա, որ գրություններ, կան գրություններ, որոնք հաշվում են մինչև հիմա որպես գաղտնի։ Այնտեղ օրինակ նշումներ կա, որ այնպիսի բաները, այնպիսի այլ մոլորակացիներ, ինչպիսին են եղել անունակները և նեֆիլիմները, դրանք եղել են կոնկրետ ցիվիլիզացիաներ, որոնք պորտալով անցնում էին այսքով։ Ինչ եղավ այդ պորտալը, որտեղ է գտնվում, սա մնաց գաղտնիքի մեջ և շատ խորը փակման մեջ, բայց պարզվեց, որ այդ տարածքում մենակ դա չի եղել, մի քանի նմանատիպ անցումների կետեր կան, և այն ինչ սկսվեց կապված Իրաքի տարածքի պատերազմը, Միացյալ Նահանգները ոչ այնքան արեցին դա, որովհետև ընդեղ Սադամ Խուսեին և այս բոլոր հեքիաթները, չէ, ամենից շատ պարզ էր։ Տեսեք ինչ կատարվեց, 11 սեպտեմբերի երբոր կոպիտ ասած ճակերտներով, ես չեմ հավատում, որ դա տերորիստական ակտեր, ես համարում դա հենց ՖԲՌ-ը պատրաստած հարցերից էր, եղավ են երկու շենքի վրա տալը, բայց ասենք այդ շենքերից, հետաքրքիր բաներից, նյութերից, որ ասենք, դուք տեղյակ եք, որ պրակտիկորեն սաղ տնտեսությունը, տնտեսական սաղ ուժը գտնվում է հրեաների ձեռքում, Միացյալ Նահանգներում։ Այդ օրը նրանք հավաքվել էին այդ շենքում քննարկելու իրենց ապագա անելիքները և պրակտիկորեն այդ պայթյունի ժամանակ այդ բոլորը վերացավ այդ
խմբավորումը։ Այսինքն մի ժամանակ, մի մեծ ժամանակահատված Միացյալ Նահանգները դառան իրենց ոնց որ տնտեսության, էկոնոմիկայի ղեկավարները։ Ինչերով հետո հայտնի չի, կարծում եմ էլի եկել են գրավել են, բայց այս ակցիան տվեց մի բան, որ Միացյալ Նահանգները ընդունեց մի օրենք պայքար տերորիստների դեմ և աշխարհում, միջազգային տերորիստական պայքար, և սա իրեն թույլ տվեց այն, որ ինքը մտնի Աֆղանստան, այն, որ ինքը մտնի Սիրիա, այն, որ ինքը մտնի Իրաք և այլը և այլը։ Բայց իրականում այս բոլորի տակ կան նաև խաղեր, որի մասին չի խոսվում։ Աֆղանստանը նույնպես ունի յուրահատուկ տարածքներ և ունի էլի նմանատիպ պորտալներ, որով ասենք կապեր են եղել նախկին ցիվիլիզացիաների հետ։ Այդ իսկ պատճառով նրանց ավել շատ հետաքրեց Աֆղանստանը ի սկզբանե, իսկ Իրաքը, ելնելով իբրև պատրվակ, որ ընդեղ կա քիմիական զենք և այլն և այլն, և դա տերորիստական է, բան մտան այդ երկիրը, որպեսզի հասկանանք, թե ինչ է կատարվում, ուրեմն հանրահայտ և այլ, և դա որտեղ շատ բաներ կարողացան պարզեն, բայց ավելի շատ բաներ պարզ չի, թե վերջին աշխարհում այնտեղ ինչով են զբաղվում, այնտեղի մի շատ հետաքրքիր աշխատակից, դա Դեն Բուրատներ, որը բավական լուրջ մասնագետ էր, նա բարձրաձայն հայտարարեց, որ Իրաքի պատերազմի պատճառը մենակ նա էր, որպեսզի կտեն այդ պորտալները և կարողանան կապ հաստատել բարձր ցիվիլիզացիաների հետ։ Այս հետաքրքիր պատմությունների մեջ կա ևս մի բան տարօրինակ, որ այդ պատերազմի ժամանակահատվածի վերջի մասում մոտավորապես 20 զինվոր, այսպես ասած, հետևում էին և պաշտպանում էին մի հատ հանկարծակի հայտնաբերված փոքրիկ քաղաքի փլատակներ։ Կարծիք կա, որ այդտեղ ևս եղել է պորտալ կամ նմանատիպ մի բան, որովհետև այս մարդիկ, չես իմանում ինչու, լքեցին դա, իրենք էին քթե, պահում էին, որ պիտի գան ինչ-որ հարցերով շտկելու, այս 20 մարդը լցեց դա, լքեց դա, զբաղվեցին հարբեցողությամբ, նարկոմանիայով, թողեցին դա, եկան ու վերադարձան իրենց գունդը, որտեղ լրիվ անկապ էին իրենց պահում, ոչ ադեկվատ, և վերջ եղավ նա, որ նաև անհասկանալի ձևով մահացան։ Թղթակիցներից մեկը, լրագրողներից մեկը, որը գնացել էր այդ ժամանակ, որ կտնվում էր Իրաքում և այդ դեպքը, որ իմացավ գնացել, տեսել էր և նկարահանել էր, նկարագրեց հետևյալ բանը, որ բոլոր դիակները ծամածրված էին այնպես, որ ֆիզիկապես այդ մարմինը անհնար էր նմանատիպ, ասենք, ինչ-որ բան անել, այնպիսի տպավորություն, որ նա ասենք, կոպիտ ասած, քարքապ է ընկած կամ ինչ-որ մի բան, և բոլոր մարմինները ստացել էին մումիֆիկացված տեսք, դե մարմինները հետո տարան, ինչ եղավ դրա հետևանքները, հետազոտությունները, այդ ինչի, բայց այդ քաղաք այդպես էլ չգտնվեց։ Երևի այսքանը կուզեի այս թեմայով ասել, կարծում եմ հետաքրքիր եղավ, բայց միանգամից պատասխանում եմ նաև մի մարդու, որից նամակ էր գրել, հարցնում եմ, Հայաստանը ունի նմանատիպ տեղեր, պրակտիկորեն այստեղ չի վերցնում, պետություններ ունեն, թե չէ, այլ տարածքներում է գտնվում համապատասխան պորտալների անցումները, որը ծառայում են տարբեր նպատակներին, օրինակ կա, որ ծառայում են նրա համար, որ տանում են մեր մոլորակից հանքավայրեր, հանքավայրերից այն պիտանի բաները, որ իրենց հարկավոր է, կա, որ ուղղակի զբաղված են էքսպերիմենտներով, մարդու և կենդանիների վրա, և այլ, և այլ, և այլ, և այլ։ Երևի այսքանը կրճատք ուզեի ասեի, սրան գումարեմ, որ ես մի քանի օր առաջ եմ վերադարձել Երուսաղեմից, ինձ հրավիրել էր այնտեղ մեր հոգևոր թեմի ներկայացուցիչներ, որոնք խնդիրներ ունեին, խնդրեցին, որ ես իրենց օգնեմ, ասեմ, որ բոլորը նկարահանել եմ, մոտարպես ավելի քան 4 ժամանոց ֆիլմ եմ նկարահանել, մանավանդ, որ ինձ հաջողվեց, չգիտեմ ինչպես, բայց հաջողվեց նկարահանել մի շարք բաներ, որը արգելված է, օրինակ, ես ունեմ նկարահանում Մայրամ Աստվածազնի գերեզմանի, ունեմ գաղտնի գիշեր և այլ մի շարք յուրահատուկ տեղեր եղա, պարզեն շատ տեղերին ցուցադրեցին, բայց խտրեցին ոչ խոսել, ոչ նկարահանել, ես շատ ուրախ եմ այս
այցելությունից եւ աշխատանքից, որ կատարեցի, ամեն դեպքում ես կփորձեմ այնիշ նկարանել, գոնե փոքրիկ հատվածներով, եթե ժամանակս ների, փոքրիկ հատվածներով դա ձեզ ներկայացնեմ։ Երևի սա, ասենք, դա էր, եւ ես ուզում եմ այսօր պատմեմ մի հետաքրքիր բան, թե որ միջատները ունեն բժշկող հատկություններ։ Իհարկե բոլորի մասին չեմ կարող խոսալ, բայց ամենայն հայտնիները, որ շատ իսկ շիշտ բոլորը գիտեն, մի քանիսին հիմա կներկայացնեմ։ Սկսենք ճանճից։ Բոլորը չենք սիրում ճանճերին, բայց եկեք տեսեք, որ ճանճը մի յուրահատուկ բան ունի։ Մոհամեդը ասում էր հետևյալ բանը. Եթե ճանճը ընկավ ճաշի մեջ, մի հատ մատով մցրա թաթախի թող մի քանի վայրկյան մնա այնտեղ, բայց չսատկի, հետո հանի դեն նետի եւ այդ ճաշը շարունակի ուտել։ Հասկացա, որ հիմա շատերը զզվեցին, ծամացրված ինձ նայեցին, բայց եկեք հասկանանք ինչ է կատարվում։ Մոհամեդը հետևյալ բանն էր ասում, եթե այդպես արեցիր եւ ճաշը շարունակեցիր ուտել, այդ ճաշը կսկսի բժշկել։ Վերջի տարիներին կատարվեցին հետաքրքիր ուսումնասիրություններ ճանճի հետ, ընդհանրապես պարզվում էր, որ ճանճը մի շատ զարմանալի հնարավորություններ ունեցող միջատ է։ Ամենահետաքրքիրը բոլորի մեջ պարզվեց այն, որ այդ միջատի աջ կեսը պրակտիկորեն հավաքում են բոլոր կեղտոտ, մեղտոտ բակտերիաներ, ինֆեկցիաներ և այլ, և այլ, և այլ, բայց պարզվեց աջ կողմը, եթե ճանճին կյանք է վտանգ սպառնում, իրեն մարմին շատ արագ ունի այդ բակտերիանը, մեծ քանակով բակտերիաներ է սկսում արտադրել, որոնք իրեն օգնում են չմահանալ և վերակենդանացվել, ավելի վերակենդանել վնասված իրեն հյուսվածքները։ Այս բակտերիաներն էլ զարմանալի, թե որտեղից են դա հնումի մաց է, սկսեցին տալ հեղուկ, որի մեջ կային այդ բակտերիաները, բոլորը առողջացան։ Ավելին, հետազոտությունները ավելի ճշտվեցին, որ ընդհանրապես պրակտիկորեն նրա ներազդեցությունը բոլոր մարդկային հիվանդությունների վրա տալիս է շատ մեծ դրական էֆեկտ։ Սա ինչ եթե վերաբերվեց ճանճին։ Մեղուն ունի երկու հետաքրքիր հատկություններ։ Եթե գարնանը, երբ որ բացում են փետակը և կա սատկազային մեղուները հավաքված, եթե այդ մեղուներին հավաքենք, լցնենք մի ամանի մեջ և վրայից ավելացնենք սպիրտ, մի օրը ժամանակ հետո կտեսնեք, որ նա ոնց որ կոպիտ ասած քաշեց իր մարմինը, էլ տեղ ազատվեց, էլի պետք է ավելացնել, մոտավորապես պահում եք 25-ից 30 օր քամում եք, այս հեղուկը ունի բուժիչ հատկություններ մարսողական սիստեմի համար, նաև սրտամատային սիստեմի համար, պետք է ընդունել մոտավորապես 30 կաթիլ մեկ սրտի բաժակի չափ ջրով, կատացնել ամեն առավոտ անոթի համել, մոտավորապես 25 օր, դա բուժման կուրսն է, որը հետո կտեսնեք, թե ինչքան հետաքրքիր վիճակներ կբերի ձեր առողջականը։ Երկրորդ դեպքը, հարցը, որ կարող է մեղուն աշխատացնել, դա հետևյալն է։ Եթե վերցնենք մի հատ կես լիտր ապակե աման, կեսը լցնենք զեյթունի ձեթ և մեջը թափտանք մոտավորապես այդ քանակով կենդանի մեղով և փակենք կապարիչը և դնենք արևի տակ, այդ մեղուները սատկում են, մոտավորապես մնում 40-ից 60 օր։ Նշանը, որ արդեն դեղը պատրաստ է, կամ մեղուն լրիվ կլուծվի, կամ էլ եթե լրիվ չի լուծվում մեղուն, ապա ուշադրենք, տեսնենք, որ իրենք դառել են թափանցիկ, մեջը ինչ կա չկա լուծվել է, սա նշանակում է դեղը պատրաստ է, պետք է քամել, վերցնել ինչ-որ քանակ, ձեռքով թաթախում ենք և փորձում ենք սենց լավ մատների մեջ շփել 2-ից 3 րոպե և այդպես բոլոր գլխա տարածքում, որտեղ մազը վերացել է, ինքը մի թեթև կմրմրացնի, դա նորմալ է, եթե սա անեք մոտավորապես 40 օր, ձեզ մոտ կտանեք, որ աղվամազից սկսած մանը նորից սկսեց մազ աճել, բայց ցանկալի կլինի, որ այս ընթացքում շաբաթը 1 կամ 10 օր 1 մի հատ լրիվ արծլիով մազերը մաքրել գլխի, դա պրոցեսը ավելի կլավացնի։
Ես չգիտեմ դա հայերեն ինչպես ասեմ, ուրեմն մայիսյան ժուկերը, որ կա, գիտեք ինչ է։ Ուրեմն եթե իրան վերցնել չորացնել եւ հետո դնել տրորել փոշի դարձնել ալյուրի պես եւ մեկը մեկին կարակով խառնել, նա պրակտիկորեն ամենալուրջ վերքերը եւ հիվանդությունները, որ կան մաշկային, բժշկում է։ Ուղղակի փոքր կանակով պետք է ամեն օր քսել, կտեսնեք, որ մի 25-30 օր հետո ամեն ինչ կգա նորմալ վիճակի։ Նույն այդ ձևի, եթե վերցնենք, գիտեք, այսպիսի բան կա, կոլորադյան ժուկ, որ ասում են, մինչև ասեմ ձեր, սա որ առաջի զենքերից մեկն էր, որը ստեղծվեց, որտեղ կոլորադյան անունը գալիս է Կոլորադո նահանգից, բայց Կոլորադո նահանգում դուք մի հատ այդ միջատի չեք կրկնում։ Սա զինվորական ծրագիր էր, որ արվեց, որը պետք է խափաներ, օրինակ ասենք Խորհրդային Միությունը, Կոլորադո նահանգից, տեսնեք, որ բավականին տգեղ խոտ կգա և դեղին մի տեսակ հեղուկ է դուրս գալիս։ Այդ հեղուկը եթե հավաքեք և քսեք նույնպես վերքերի բանի վրա, կտեսնեք, որ նա լրիվ կբժշկի, ոչ մի հետ չմնա, նաև օգնում է հոդածավերի համար նույնպես քսելով։ Վերջի ասենք ներկայացուցիչ, որ կուզեմ ասեմ, որտեղ ցանկը մեծ է, շատ բաներ կարող եմ ասենք պատմել, դա մրջումն է։ Եթե վերցնենք մի հատ շիշ, որ թափանցիկ լինի, գույն չունենա, մեջ է սարքենք ուրեմն մի քիչ պինդ շաքարաջուր, շատ պինդ չէ, բայց մի թեթև, և դնենք այսպես գետնի վրա, ասենք փոսիկի մասը հողեն գետնի տակ, որ մրջունը կարողանա գամտնի, ապա մի քիչ ժամանակ հետո կտեսնեք, որ այդ դեռ շիշը լցվեց մրջունները, որոնք չեն կարողանում դուրս գալ։ Դրանից հետո պետք է վերցնել, դնել արևի տակ, մոտավորապես մի 10 օր քամել, եթե հեղուկով քսեք այն տեղերը, որտեղ ունեք ռևմատիկ ցավեր, մենակ ռևմատիկ ցավեր, ուրիշ ցավեր չի օգնում, ապա կտեսնեք, որ նման ցավեր ձեր մոտ կդադարեն, ավելին, եթե ինչ որ մոտավորապես մի 30 օր քսեք, կտեսնեք, որ ձեր մոտ պրակտիկորեն բոլոր ցավերը այդ հետքերը կվերանան։ Մեր միջատներից սա, և վերջում ուզում ձեզ հետ խոսեմ այն նամակների մասին, որ ինձ ուղարկել են։ Ես մի անգամ եմ ուզում հիշեցնեմ, ես դելինեմ նահանգներում, ամսի 25-ից ես սկսում եմ ընդունել, տալիս եմ ձեզ հեռախոսահամար, որտեղ կարող եք գրանցվել և հարմարացնել այն ժամերին, և ձեզ հարմար է գալ ինձ մոտ։ Ուզում եմ զգուշացնել ներողություն, ուզում եմ զգուշացնել, մի քիչ արագացնեք, որտեղ եմ բանալով, թե ինչպես է կատարվում նահանգները մի մոտ աշխատանքը, մեծ քանակով մարդիկ են հերթագրվում և շատ դեպքերում լինում է այնպես, որ չեն հասցնում, որ ես ասենք իրենց այդ մարդկանց ընդունեմ։ Հեռախոսահամարն է նորից ասում 818-497-8052։ Ցանկալի կլինի, որ զանգարեք ժամը 10-ից մինչև ժամը 20-ը Լոս Անջելեսի ժամանակով, և այս հարցերը։ Բարև ձեզ, իսկ ինչու օնլայն էքստրասենսերի դպրոց չեք բացում, զումով կարակ դասավանդեք աշխարհի հաշատ հայեր, որ կցանկանան մասնակցել այդ դասախոսություններին։ Ես սկսում դրա մասին մտածել, հնարավոր է, ես դեռ ոչինչ չեմ խոստանում, բայց հնարավոր է, որ նմանատիպ մի բան անեմ մեր հայ ազգակիցների համար, որ կցանկանային այդ բանը սովորեն։ Տեսնենք ինչպես կստացվի, ամեն դեպքում ես, եթե դա լինի, կարող եմ հայտարարել, հաղորդում կտամ, երևի հունվարի 15-ից հետո, և կնշանակեմ ժամկետ, երբ կլինի, այդ ընթացքում կգնա գրանցումների պրոցես։ Посоветуйте, пожалуйста, что делать, если ребенок боится и по ночам вздрагивает. Понимаю, что что-то надо делать, но не знаю, что. Сана Шанак, мой говорит, Ерехан вах это арет. Ерехан или мой чат депкерин вах и коровы цембер. Ничего кентануц. Коровы, ничего танецики вечиц, кам ничего барцер дзайн ханелуц, кам наманати банерис. Срамена лавчиш дзева, да кам вах и брнеле, кам бум тапеле галхин. Թող այն
ճակերտներում հավատացյալները որ չսկսեն ասեն, «Վա, դուք սենց արեք, սենց արեք, սենց արեք», ես այդ անգրագետը մարդկանց ասում եմ հետևյալ կերպ. Նախ, եթե մի բան դարերով ստեղծված, ուրեմն նա կյանքի ուժ ունի։ Մեկ, երկրորդը, եթե այդ ճակերտներում հավատացյալները մեկ անգամ ներկա լինեն, կտեսնեն, որ մարդը, որը զբաղվում է մոմթապելով, նա ծայրից ծայր կարդում է աղոտքներ, եթե չի կարող լինի, ասենք հավատքի դեմ մի բան։ Գնացինք առաջ։ Հարգելի պարոն Եմիրյան, ինչ է պատճառը, որ այդ ճառագայթները ձեռնտու են օգտագործում սեփական ժողովրդի վրա, այլ ոչ թե թշնամու, կամ ինչի մեր գիտնականները նախընտրում են օտարին, քան հայրենիքին օգնելու։ Մեր գիտնականները նախընտրում են, որովհետև մեր երկիրը գիտնականին չի հարգում։ Այսօր գիտնականին այնքան գումար են տալիս, որով նա շատ դեպքերում հաց ու կարակ է մենակ կարողանում գնել։ Համարում եք դա նորմալ է, այն դեպքում, որ կարող ենք մեր ազգային ժողովի մասնակիցների աշխատավարձը 2-3 անգամ բարձրացնենք, պետական ապարատի մարդկանց մուծենք պրեմիաներ եւ այլն եւ այլն։ Միգուցե սա մուծեն գիտությանը։ Մեկ, երկրորդը, գիտեք ինչ, սա իմ կարծիքն է։ Եթե պետության ղեկավարը հարց է դնում, որ երբոր զինվորը կանգնած է սահմանի և կարող է գրավի և հաղթի և իրեն ասում են հետ քաշվիր, ես նման ղեկավարից բան չեմ հասկանում։ Եթե ղեկավարը, գիտեք ինչպես ես այսպես եմ ասում, եթե ղեկավարից պետության, եթե քեզ պետք լինի միջև անգամ մարմինդ վաճառես քո հայրենիքի համար, պետք է վաճառես։ Դեռ սա է քաղաքականությունը, սրանով են մենակ խոսում։ Հեռու մի գնացեք, իժվա Ինդոնեզիա ղեկավար իր եղբորը կանխել տվեց, որովհետև նա զբաղվում էր կոռուպցիայով։ Իսկ մեր ղեկավարը լավ լրագրող է, լեզուն լավ ճկունը, ոսկորչ չունի, նա կարողանա շատ գեղեցիկ խոսել և ոչինչ չանել։ Ես չեմ տեսել մի բան, որը 4 տարվա մեջ արվի։ Բայց ասենք պաշտպանվելու մի ձև կարող եմ ասեմ, գիտեք, ռուսներն են դա գտել, զարմանալի, վերցնում եք ֆորգան, ալումինի, մի հատ ճմրտեք, ցած այսպիսի գլխակարեք և այսպիսի մի փոքրիկ սենց պոզիկ թողեք, ի զարմանքս բոլորից սա աշխատում է։ Կտեսնեք, որ երբոր դա դնում եք, ձեր ուղեղը սկսել նորմալ աշխատել, ոչ թե սկսեցինք պեսիմիստորեն ամեն ինչին նայել, ահ ու վախ քաշել, լացելով, մենք կործանվելու ենք, մենք։ Կտեսնեք, որ ձեր մեջ նորից այն հին անձնավորությունը կարթնանա։ Ինչ կարծիք ունեք Հայաստանում Քրիստոսի արձանը կանգնեցնելու վերաբերյալ։ Լավ կարծիք ունեմ, ինչու ոչ։ Եթե մարդը ուզում է գումար դնի և կառուցի մի բան, որը կբերի զբոսաշրջիկներ, ավելի հետաքրություն կլինի դեպի մեր երկիրը, ինչու ոչ։ Դա կբերի գումար, դա կբերի բյուջե գումար, դա կբերի բավականին հետաքրքիր տարբեր ճյուղավորումների զարգացում։ Ես մենակ մի բանեն համաձայն չեմ, որովհետև համարում եմ ոչ թե այդ արձան պետք չի դնել հադիս սարի վրա, որովհետև հադիս բառը թարգմանած նշանակում է դժողքի մուտք, և ի պաշտպանություն, որպեսզի դա չկատարվի, հադիս սարի հետևում ասում, որտեղ գտնվում է կաթնախբյուր գյուղը, այնտեղ կա Սուրբ Պողոս Պետրոս մատուռը և սրբավայրը, սա օդի չի դրվի այդտեղ, և այդտեղ նաև գնացել է Քարուզ իրանց կողմից։ Կխոսեք մաման փուլերի մասին, խոսել եմ ճիշտ ասած, դրա համար համարում եմ, որ անիմաստ է հիմա, նայեք նախկին հաղորդումները կտեսնեք։ Պարոն Եմենջան, երբ է ճիշտ մազերը կտրելու ժամանակը, մազերը կտրելու ճիշտ ժամանակը դա նա է, երբ գիտեք ինչ կա, կա լուսնյակի օրեր, որի ընթացքում խորհուրդ են տալի կտրել։ Ինչու՞մն է բանը։ Լուսնյակը, գիտեք, որ մոտենում է մոլորակին, գնում է, հեռանում է և այլն, և այս պրոցեսում տարբեր ձևի հաճախականություններ են աշխատում։ Այս բոլորը, որ մենք ունենք, սա ոչ մենակ, ասենք, ջերմաստիճան պահելու մեզ պաշտպան է, այլ այս բոլորը անտենաներ են, որով մենք կապում ենք և ստանում ենք շատ դեպքերում ինֆորմացիա կապած վերևի հետ։ Շատերը հաղորդակցվում են միջանկարծերի շնորհիվ։ Սա է պատճառը, որ ասենք լուրջ հոգևորական եկեղեցիներում մազը պետք է երկար լինի և մուրուք են պահում հոգևորականները։
Ես չեմ աշխում սա կաթոլիկներին, որովհետև ես համարում եմ այդ կրոնը եկեղեցին ավելի շատ ադմինիստրատիվ է, քան ստե հոգևոր մի կենտրոն է, ասեմ սա, որովհետև շատ եմ շփվելները, գիտեմ թե ինչ է դրված դրա տակ. Այնպես որ կոնկրետ օրերին մազը կտրելու ժամանակ այդ հաղորդակցությունը չես կորցնում, մնացած ժամանակով կարող է ուղղակի մնաս կանգնած, իսկ որ օրը կտրեցիր, որը համապատասխան օր չէր, մինչև մյուս կտրելը կարող է քո մոտ ինտելեկտուալ մակարդակը սկսի դանդաղել. Խնդրում եմ ասել, ինչ է սպիտակ եղբայրությունը։ Սպիտակ եղբայրությունը դա մի կազմակերպություն է, որը գտնվում են մեծամասնությունը իրենց ներկայացուցիչների Շամբալայում, դա Տիբետում փակ քաղաք է, փակ տարածք է, որտեղ ոչ ոք չի կարող մտնել առանց իրենց թույլատրության, այնտեղ են հավաքված բոլոր լավագույն հոգևոր բարձր մակարդակի հասած ուսուցիչները։ Մեջները քանի արկեվոր բոլորը շատերը այնտեղ են, բայց կան նաև այնպիսիներ, որոնք հիմա արդեն ֆիզիկապես մահացած են, բայց նրանց հոգին շարունակում է համագործակցել ամենաառաջի կետերից մեկը, որ ունենք զբաղվում են, որ մեր մոլորակը պահպանեն վերացումից, այնինչ մենք շատ ակտիվ փորձում ենք անել։ Իմ կարծիքով ձեր լսարանի մեծամասնություն YouTube-ի բաժանորդ չէ եւ այդ է պատճառը, որ չեն կարողանում ձեր ալիքը ավելի ակտիվանալ։ Գիտեք, ես ինքս էլ եմ զարմանում, որովհետեւ ինչ է կատարվում, իմ հաղորդումները միջին նայում են 40-ից մինչեւ 120 000 մարդիկ, բայց բաժանորդագրված են այսօր, որ այսօրով 28 000, ավելին ասեմ, մինչեւ ես վերջի հաղորդումը ստվեցի, որ ուղղակի չեմ կարողանում, մոտավորապես մի 4-5000 ավելացավ, դարձավ 28000։ Այո, իհարկե, եթե այդ մարդիկ բաժանորդագրվեն, հնարավոր է, որ ալիքը սկսեր նորմալ գործել եւ շատ հաճախ դուրս գալ եւ շատ հաճախ նորություններ ձեզ պարգևել հետաքրքիր։ Բարո ձեզ, պարոն Եմենջա, գոյություն ունի իրականում պահապան հրեշտակ։ Այո, գոյություն ունի, բայց պահապան հրեշտակ այնպես չէ, որ դուք ծնվեցիք ինքներ ձերից սկսեցաք կյանքով մանգալ, հասկացեք մի բան, նույն օրը նույն ժամանակում ծնվում են մի շարք մարդիկ, ամեն պահպան հրեշտակ պահպանում է տվյալ, ասենք, ժամկետի ծնվածներին։ Եթե դու հիշում ես իրան եւ ասենք համապատասխան աղոթքներ կա, եթե այդ աղոթքները կարդում ես, ապա նա իհարկե միանում է եւ սկսում է քեզ պահպանել, բայց դա այնպես չէ, որ մի անգամ կարդացի եւ վեր, դու պետք է իրեն հիշես, որ ինքն է քեզ հիշի։ Բարև ձեզ, պարոն Եմենջան, զագար ընդունելը լավ է առողջության համար, թե ոչ։ Այո, շատ լավ է, մենակ չափավորի սահմաններում։ Երբ որ մենք արևի տակ պարկում ենք, մեր մարմինը սկսում է արևի ճառագայթի շնորհիվ միակ վիտամինը, որ արտադրում ենք, դա վիտամին D-ն է, դա քո մարմնի արտադրանքն է։ Տեսեք, հայ երեխաների մեծամասնությունը տարապում են ռախիտիզմով փոքր ժամանակվանից, ծնված օրվանից, պատճառը գիտեք ինչն է, մենք հենց երեխան ծնվում է, այս երեխան ունի պաշտպանողական լուրջ ֆունկցիաներ, իցն է, մենք տեսեք, շոկ է, շոկ չէ, ձեռները փակած, 2-3 տակ շորեր, եսի մինչ ինչ, որ ես երեխան խաշվի, քրտնեի, չմանում ինչ, համարվում ենք նորմալ բան ենք անում, մենք նրա պաշտպանողություն դրանով թույլացնում ենք։ Մեկ, երկրորդ, եթե երեխային 5-ից 7 րոպե թողնել արևի տակ լրիվ մերկ վիճակում, նրա մարմինը սկսում է արտադրել վիտամին D եւ նա երբեք չի ունենա ռախիտիզմի նշաններ, այսինքն որ գլուխը ավելի մեծ է եւ սկսում են մի շարք տհաճ երևույթներ դրա հետ կապված։ Այո, օգտավետ է եւ ես ձեզ էս մի բան ասեմ, ես ունեմ մի շատ հաճելի ընկեր, Աստված հոգին լուսավորի, ուրեմն այդ տղան լուրջ հիվանդացել էր մարսողական հարցերով, դեղեր բան չէին օգնում եւ ինքը սկսեց ինչ անել, գնում էր գառնեի սարերը բարձրանում էր, որտեղ մարդ չկար, լրիվ մերկ անում էր, մարմնի վրա մի շերտ զեյթունի ձեթեր քսում եւ պարկում էր մի 10 րոպե, մի կողմը, հետո մի 10 րոպե մյուսը, հետո չորացում էր բոլոր, գալիս էր ու 10 օր հետո նրա առողջությունը քարի պես դարձավ, առողջացավ ամեն ինչից։
Բարեձեզ, պարոն Եմենջան, ճիշտ է, որ հագուստի գույնը ազդում է մարդու առողջության վրա, այո, ճիշտ է։ Նախ սկսենք նրանից, որ ամեն մարդ ըստ իրեն ծնված ամսի ունի իր պաշտպանողական գույնը։ Եվ եթե այդ գույնն ես հագնում, սա քեզ համար է առողջական և բամբասանքի և ամեն ինչի դեմ բավականին լավ պաշտպանող բան է։ Բայց գույները ունեն յուրահատուկ հատկություններ նաև, օրինակ, առողջացնող գույներից է կանաչ գույնը։ Կարմիր գույնը օգնում է ֆիզիկական ուժ ձեռք բերելու։ Օրանջ գույնը, մարդիկ եթե ունեն ինչ-որ սեքսուալ խնդիրներ, ապա հագնելով դա շտկվում է։ Դեղին գույն, ուսանողների համար, ֆիոլետ, ուսանողների համար, սրանք ես երկուսն է օգնում են նրա ինտելեկտուալ պոտենցիալը աշխատացնելու և այլ։ Բարև ձեզ, պարոն Եմեջան, ըստ ձեզ, ինչ եղավ հայ գրող Խաչատուր Ալբովյանի հետ, ուր նա կորավ։ Պետք է ասեմ, որ նախևառաջ նաև ազգականն է եղել, իմ տատիկի մայրիկը և Աբովյանի մայրիկը եղել են քույրիկներ։ Մեր տան ժամանակի մի հատ նկար կար, որը պատկերված էր Խաչատուր Աբովյանը, որը նվել էր Աբովյանի մայրիկը իր քույրիկին, այդպես եկել էր հասել էր մեր տուն։ Այդ նկարը մենք սիրով նվիրեցինք սրանից մոտավորապես 40-45 տարի առաջ էր պատմության թանգարանին, թե ինչ եղավ, հայտնի չեղավ, չիմացանք, որովհետև Խաչատուր Աբովյանի իսկական պատկերը չկար, փորձել են նկարել իրեն քույրիկի դեմքից, պետք է ասեմ, նկարները տարբերվում էին, չնայած իմ ազգականն է, բայց ես անկանե չեմ սիրում, որովհետև նա մցրեց ժամանակակից լեզուն և մցրեց փոքրատառը, որը իրենից ներկայացնում է մի ավիրող տհաճ տգեղ բան, որովհետև հայերը մշտական օգտագործել են մեծ ատառերով կիրը, և դա ուժուներ, և դա Մեսրոպյան տառերն էին։ Ինչումն է հարցը, որտեղ է թաղված, ասեմ ձեզ, ինքը անհայտ կորած չի, եթե գնաք Գայանևանքը, եթե մանկական տակ գերեզմաններում կամ Շիրեմ, որի վրա կամ մի այսպիսի կլոր օնեքսից սարկած քար, որի վրա գրված է, որ այստեղ է հագչում Խաչատուր Աբովյան ուսուցիչ, որտեղ նա առաջերտին ուսուցիչ էր հայտնի։ Եվ տեսնենք, ասենք իրեն մահվանուրը, կտեսնենք, որ լրիվ համապատասխանում է այն օրվանը, որը նշված է իրեն կորչելու օրը։ Խնդրում եմ պատմել, որ Մոսկվայում պահվող Լենինի դամբարանի մասին, ես խոսել եմ սրա մասին մի մեծ հաղորդում, մենակ կարող եմ ասեմ, որ դամբարանը կառուցված է առաջին դարում Սատանայի տաճարի գծագրով, ֆունկցիաները տանում է տաճարի և ասենք այնպիսի բաներ, ինչպիսին էին պառատները, որ մարդիկ գոռում են ուրա, ողջում, բայց սնում էր մի մեծ էներգետիկայով այդ տաճարը, նաև 37-39 թվականի ռեպրեսիաները, որ մարդկանց սպանում էին Սիբիրում և այլն, այլն, դա այն զոհերն է, որոնք դրվեց այդ տաճարի զոհասեղանի վրա։ Շատ բաներ կա կապած, և ասեմ, քանի դեռ դա կանգնած է, բոլոր այն երկրները, որոնք ժողովեցին խորհրդային միության և սոցիալիստական ճամբարի, չեմ չէին ասում ճամբար, հա, մեջ, տեսեք, ոչ մեկը խելքի չի գալիս, մինչև այդ տաճարը չքանդվի, ոչ մի բան խելքի չի գա, նույն այդպես, ոնց որ Հայաստանի միջև երեք կարևոր սիմվոլները, ես սրա մասին հաղորդում եմ արել, դրոշ, զինանշան և հիմնը, միջև չփոխվի, այս երեքը ծառայում են Հայաստանը կործանելու համար և հատուկ պատրաստված են, որպեսի մենք ոչինչ չկարողանանք անել։ Ամենահասարակ բանը ձեզ ասեմ, տեսեք, մեր զինանշանի վրա կա Պատյան, թուրը հետևից է։ Այսինքն թուրը չի կարա գործի, թուրը պետք է առաջից լինի, որ նա կարողանա ջարդի, Սպասյանը պահպանի, իսկ մենք մտրել ենք այնտեղ, դրա համար էլ վկրվում ենք, ինչ անում ենք, որ մենք մենակ փորձում ենք պաշտպանվել, մենք չենք կարողանում կռվել, մեզ խանգարում են։ Սա ընդամենը մի կետ ասեցի, որտեղ ասում եմ, եթե նայեք իմ նախկին հաղորդումներում, ես մանրամասը պատմել եմ, ավելին ես այն ժամանակ փորձեցի հավաքել 50,000 ձայն, որովհետև 50,000 ձայն լիներ, եթե մենք ազգային ժողով, ապա ազգային ժողով պետք է որոշում ընդունել ստեղծել մի ժողով, որը կփոխեր այս բոլորը։
Nu, eu ne rog dați vor haire mea ca să o renugoci în ce an orcen. Mi ta roa meci în tamene, eu ta zar să la grusion avacvez, de sa scăța vor animaste data reții. Pare e mengea. Este cumem electrocan cigaret neci. E veta chiri, n-a aveli vâna sa care te aveli. Asta e sens, aveli chiși vâna sa ca. Aveli vânăsăcar, vor o fete pirien meci dervat bolor, en nutere vor dervat să sora când să xahotit să aveli ușeren. De vreți arte vor zume masem, bari des parun yemenjan, duc der că anki întâscum cani, ierker nerume kere, ierker nerov, ierelem ierasun yot. Iată versiunea caracnerov, dejvar că le asept, din astem hașvem, bai dat bolor ierker nerum, ieșce mere vor pes. Los așorjic cam hiur, ies așchatele. Amina pocajam câte ierele ier cu amis, amne ier care ierec tari. Nu practicul în ierele. Horta în miuțean. Amele bulor handra pe tuțiunele, nu e să vorele mai întâi. Vocea mea dacă am brâșcut în epoche, o zargas m-a de broțner. Ierele în cina stanum, ierele în balium, ierele în pac. Tarați cum Tibetum, usanele mătech, tesele mimașcherov, cala chakra girkă, ură, sunt camarul meu, una surcă, chedit meca, ierele, antcastanum, mătele în care jamă la coparscastan, ierele micani, are ca în girkă nero, practic, ore ne-am văzut ce Europa e, un cărceat sunt și șume. Ieri via iscana cu zeia se merge la ortmană, norit uzmem vororin, hișet nea, vor este linem. Նահանգներում և կարող են ինձ մոտ գրվել գրանցվել 818-497-80-52 հեռախոսահամարով ժամը 10-ից մինչև 20-ը և ուզում եմ ձեզ խնդրեմ, եթե հաճելի կլինի, եթե հաղորդումը ձեզ դուր է գալի, դնեք լայք, եթե դուր է գալի, եթե դուր չի գալի, որոշեք ինքներդ, բայց ամեն դեպքում նաև կհրավիրեմ բոլոր այն մարդկանց, որ նայում են գրվել մեր հաղորդումի էջերին։ Այսքանը կուզեի ասեի, ամեն եմ բարի ձեզ բոլորիդ, հաճելի օր, հաճելի հաջողակ, կյանք, ուրախություն, ժպիտ, Աստված մեզ բոլորիս պահապան։ Մնաք բարով։